Շնորհակալություն, հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, իրապես կարևոր նախագիծ է, որտեղ մենք քանիցս եւ մշտապես խոսել ենք, որ մեզանում անհարկի շատ է կիրառվում կալանքը որպես խափանման միջոց։ Ես վստահ այն կարծիքին եմ, որ մասնավորապես տնտեսական հանցագործությունների դեպքում դա ուղղակի անիմաստ է, որտեղ մենք մարդուն զրկում ենք, հա, իր տնտեսական հասցրած վնասը փոխհատուցելու, ստանում ենք, փակում ենք չորս պատերի մեջ եւ արդյունքում նա ում ինքը հասցրել է վրաս, նա ոչինչ չի չի ստանում դրանից, հա, որևէ օգուտ դրանից չի ստանում, է մարդն էլ չեն կարող ասել, թե ինչպիսի, հա, տրանսֆորմացիաներով դուրս կգա եւ կկարողանա տնտեսական վնասը փոխհատուցել, բայց միանշանակ կողմ եմ իմ, պետք է պաշտպանեմ իմ նախորդ գործընկեր պատգամավորի նշած դիտարկումները, արդյոք մենք քննիչին տալով նման լայն լիազորություններ, որպիսի նա որոշի նախ գրավի չափ, որպիսի նա որոշի տվյալ դեպքում կիրառում է կալանք, ստորագրություն, անձնական երաշխավորություն, թե գրավ, նա կարող է այդ ամենը որոշել, երբ որ նա չի ունենալու այդ հստակ չափորոշիչները, թե որ դեպքում նա ինչ պիտի կիրառի։ Այստեղ պիտի պաշտպանեմ նաև, այո, Էդմոն Մարուկյանի տեսակետը։ Արդյոք այստեղ մենք չենք թողի չարաշահումների դաշտ, կխնդրեմ, որ պարոն նախարար վերջում անդրադառնաք, որ նա ով ունի գումար, ի գրավով կկարողանա ազատվել, իսկ նրանք, ովքեր այդ գումարը քննիչի սահմանած թողելով լայն դիապազոն քննիչի համար, նրանք ստիպած կլինեն բավարարվել չակերտավոր կալանքը որպես խափանման միջոց ընտրելով, բայց որ ինքը պոզիտիվ է, բայց որ ինքը դրական է, եւ որ մենք անպայմանորեն պիտի գնանք այդ ճանապարով, որպիսի լայն հնարավորություններ տրվի, որ անընդհատ եւ մշտապես չընտրվի, հա, խափանման միջոցը կալանք, ընտրվեն այլ ընտրանքային միջոցներ, կլնի գրավ, կլնի անձնական երաշխավորություն եւ այլ միջոցներ եւս, դա միանշանակ է ամեն դեպքում մենք այս նախաձեռնությունը պաշտպանելու ենք, շնորհակալ եմ։